միջոցառումները նաև հնարավորություն են տալիս շփումներ հաստատել պրոֆեսորադասախոսական անձնակազմի մեջ, անձնակազմի հետ եւ միջանձնային հարաբերությունները եւս խորացնել ու զարգացնել։ Նաև խոստանում ենք, որ նմանատիպ միջոցառումները ոչ միայն առաջին կուրսեցիների, այլ բոլոր տնտեսագիտական համալսարանի բոլոր ուսանողների համար կլինեն մեզ համար որպես ավանդույթ։ Շնորհակալ եմ։ Որ լավ սովորեք ու զուգահեռ նաև լավ ժամանակ անցկացնեն երեխեքը, ուսանողները։ Հրաշալի ուսանողական տարիներ ունենան։ Կյանքում ամենալավ ժամանակն է ուսանողությունը։ Դրանից հետո միայն խնդիրները ավելանում են, չեն պակասում։ Մաղթում եմ, որ գերազանց ժամանակ անցկացնեն ուսանողական տարիները եւ օգտաշատ, օգտավետ։Հավորում եմ մեր սիրելի առաջին կուրսեցիներին եւ մաղթում բարի երթ գիտելիքի ձեռքբերման դժվարին ճանապարհին։Ուրսացիների համար կազմակերպված այս միջոցառումը միանշանակորեն կարելի է հաջողված անվանել։ Ինքներդ էլ կարող եք տեսնել, թե որքան մարդ է այստեղ հավաքված եւ բոլորի տրամադրությունը հրաշալի է, այդ թվում նաեւ իմ։